Սննդաբան Լիլիթ Բասյանը, ով ժամանակին բավականին մտերմիկ հարաբերություններ ուներ Անահիտ Սիմոնյանի և Հայկոյի հետ, Instagram-ի էջում story հատվածում լուսանկար է հրապարակել և գիծ գրել է. «Ես նեղացել էի քեզանից և այդպես էլ չխոսեցի քեզ հետ. Ինչու էի նեղացել, ինչու այդքան դաժանորեն չէի գնահատում ժամանակը. Դու գիտեր, թե ես ինչքան եմ սիրել քո հոգին, դու հզոր մարդ ես, մաեստրո»,» գրել է Լիլիթը, չպարզաբանելով ինչու է վիճել Հայկոյի հետ.